Պարոն Շարմազանով հաշվի առնելով ողջ դատաիրավական համակարգի, իրավապահ համակարգի վարած քաղաքականությունը ինչ ակնկալիքներ ունեք այսօր։ Ոչ մի լավ ակնկալիք չունեմ, որովհետև ես կարծում եմ, որ սա հերթական քաղաքական պատվերն է, ազատ խոսքի, մամուլի և այլակարգության դեմ և ունեմ հստակ կարծիք, որ սա քաղաքական պատվեր և քաղաքական հերթական հետապնդում է և լրագրողների և հանրային կարծիք արտահայտողների դեմ և նաև ընդդիմախոսներին լռեցնելու հերթական փորձն է իշխանության և մենք տեսանք, որ դեռևս մինչև այս քրեական գործի հրապարակումը և մինչև ձերբակալումն ու կալանավորումը արդեն իշխող խմբակցության որոշ ներկայացուցիչներ սկսել էին ատելության խոսք տարածել այս մարդկանց նկատմամբ։ Բայց նույն իշխանական լրատվականները մեղադրում են ընդդիմադիր մեդիային ահաբեկելու համար, նշում են, որ Հայաստանում ամեն բան նորմալ է ու ընդդիմադիր լրատվականները ահաբեկիչ նյութեր են տարածում հասարակությանը շեղելու համար, այս ամենի հակադարձումը որն է։ Հակադարձելու կարիք չկա, պետք է ճշմարտությունն ասի, ով էր ասում ընտրությունների ժամանակ կշինեմ ընդդիմադիրներին, ես, թե դուք։ Իրանց ղեկավարը չէր ասում։ Իրանք չէին ասում ալտին փռում, ազգային ժողովի անդյունից ինքը չէր ասում, սա պետք է նստացնեմ, կգցեմ ԱԱԾ պատվալները։ Դե այսօր էլ ազգային ժողովի անդյունից հայտարարում էր, որ այս ընդդիմությունը այլևս հաջորդ խորհրդարանում չպիտի լինի։ Սա արդյոք ոչ ուղղակի ցուցում է իրավապահներին զբաղվելու ընդդիմադիր գործունեությամբ զբաղվող անձանցով։ Սա ցույցում է հայ ժողովրդին, որ բոլորս խելքի գանք եւ ամեն ինչ անենք օրենքի սահմաններում, որ այս իշխանությունը հաջորդ խորհրդարանում իշխանություն չլինի։ Սա է խնդիրը։ Նիկոլ Փաշինյանը իր քարտերը բացել է, արևմուտքը աչքերը փակել է նրա այս հակաժողովրդավարական գործընթացների եւ քայլերի ժամանակ եւ կանաչ լույս ավառել նրան դառնալու փոքրիկ բռնապետ։ Միայն նրա համար, որ այլընտրանքային կարծիք արտահայտողները եւ ընդդիմությունը առաջնորդվում են ոչ թե Նիկոլի թուրք-ադրբեջանական օրակարգ սպասարկելու շահերով, այլ առաջնորդվում է երրորդ հանրապետության անկախության հռչակագրի դրույթներով։ Իսկ ամիսներ առաջ Իլհամ Ալիևը Նիկոլին ուղիղ հանձնարարեց, հրահանգեց, տեղեկացրեց, խորհուրդ տվեց, ոնց ուզում եք ձևակերպեք, որ նա պետք է վերջ տա ռևանշիստական ուժերին, եթե ինքը չանի, ապա Ալիևը դրանցով կզբաղվի եւ Նիկոլ Փաշինյանը խոնարհաբար իրականացնում է Ալիևի պատվերը։ Հեշտ կապ չուներ մարդիկ քաղաքական գործիչ են, ընդդիմություն են, պարլամենտական են, նախկին ղեկավարներ են, թե այլընտրանքային կարծիք առաջացնող։ Իրանք գնում են ազատ խոսքը եւ այլընտրանքային կարծիքը խեղդելու ճանապարհով։ Եվ ակնհայտ է, որ սա քաղաքական հետապնդում է։ Էլ չասեմ, որ հայկական քաղաքական մշակույթի մեջ, եթե կարելի այդ մշակույթը անվանել, հայհոյանքը, ատելության խոսքը, դագաղները, սև լենտերը, մարդկանց անձնական վիրավորանք հասցնելը, ատելությունը իրենք են բերել 18 թվականին։ Վեցիր ու համերաշխության քողի տակ իրանք եկել են դագաղներով, եկել են սև լենտերով, եկել են մարդկանց մահվան հասցնելով։ Այդ ամենը հիշատակեցիք նրանք գալով իշխանությանը հաճախ քննադատում էին ձեր իշխանությանը խոսքի ազատության դեմ բռնությունների համար։ Հիշում ենք քաջ յուրաքանչյուր ակնթարթ, երբ դատարաններում քննվում էր նման դեպքեր, Եվրոմիությունը մի դեսպան ուներ, Սվիտալսկին անձամբ ներկայանում էր դատարան։ Այսօր ինչով է պայմանավորված նույն Եվրոմիության այս համակ լռությունը։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական թիմով, եթե կարելի անվանել քաղաքական եւ ռեժիմով իրականացնում է հավաքական արևմուտքի երազանքը։ Հայաստանի կործանումը։ Ոչ։ Երրորդ հանրապետության կործանումը, այսինքն Ռուսաստանը տարածաշրջանից հեռացնելը եւ Իրանին տարածաշրջանից հեռացնելը, այսինքն հայկական պետությունը իր իրական բնական դաշնակիցներից հեռացնելը։ Եվ սա է նրանց նպատակը։
Իսկ այս ճանապարհին Նիկոլ Փաշինյանը ինչ էլ անի, իրանք դրա համար աշկ են փակելու։ Որովհետև բոլոր այն մարդիկ, անկախ իրենց քաղաքական տարաձայնություններից, ովքեր որ երրորդ հանրապետության անկախության հռչակագրի գաղափարների, Արցախի հայկականության, ինքնորոշման իրավունքի, արցախայության վերադարձի, եկեղեցու բացառիկության, ցեղասպանության միջազգային դատապարտման, այդ գաղափարների ժողովրդավարության, իշխանությունների տարանջատման սկզբունքի այդ գաղափարների ջատագովներ են, նրանք վտանգ են ներկայացնում թե Փաշինյանի եւ թե նրա հովանավորների, ինչու միայն արևմուտքի, նաև Թուրքիայում, նաև Ադրբեջանում։ Նիկոլ Փաշինյանը վիզ է վերցրել դե յուրե ավարտին հասցնելու երրորդ հանրապետության պրոյեկտը։ Հիմա այս ձևի մարդիկ էլ իրենց այլընտրանքային կարծիքով վտանգ են ներկայացնում նրա համար եւ նա մեկուսացնում է։ Ես մեկ անգամ չէ որ ասել եմ, որ ընդդիմությունը երբ որ չի հաջողում, Նիկոլ Փաշինյանը կգնա գնա ռեպրեսիաների եւ ինքը հասնում է հարձակման։ Ինչի Սամվել Կարապետյանն ինչ էր արել, որ կալանքի մեջ է, Սրբազաններն ինչ են արել, նույն Միքայել Սրբազանի գործով դատախազությունը սկզբում տալիս է եզրակացություն, որ այնտեղ հանցակաց չկա, հետո այդ մարդուն կալանավորում է։ Նույն Դավիթ Համբարձումյանն ինչ է արել։ Նման ուներ 4 անճապահ երեխա, եթե մինչև 6 տարի դատապարտվեր, համաներմամբ դուրս կգար դատարանի դահլիճից, բայց հատուկ 6 տարի 3 ամիս դատապարտեցին Դավիթ Համբարձումյանին, որպեսզի նա կալանքի մեջ լինի։ Էլ չասեմ, որ եթե ստատիստիկան նայում ենք 2009 թվականից նմանատիպ հոդվածով միայն 100-ավոր մարդիկ դատապարտվել, միայն մեկն է ներողություն, միայն մեկն է 6 տարուց ավել դատապարտվել։ Իսկ որևէ մեղմացուցիչ հանգամանք չկա։ Պարզ չի, ես չեմ զարմանա, որ վաղը յուրաքանչյուրի հետևից գնա։ Ես ատելության խոսքը մերժում եմ, ես հայհոյանքը մերժում եմ։ Ես քաղաքական բառապաշարով քաղաքական պրոցեսների եւ քաղաքական բանավեճի կողմնակից եմ, բայց կներեք այդ ատելության խոսքը, այդ հայհոյանքը, այդ թքելու արվեստը իրենք են մտցրել։ Անուշ Ռամազանov, մեկ շաբաթ առաջ հենց անտիֆեյքի տաղավարում հարցազրույցով հանդես եկավ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ու դրան հետևեց այս ամբողջ քայլերը։ Այսօր էլ ողջ օրվա ընթացքում տեսանք, որ իրավապահները անտիֆեյքի գրասենյակում լայն խուզարկություն էին իրականացնում։ Արդյոք այդ ամենը իրար հետ կապ ունեն ու արդյոք ինչ որ բան էին փնտրում երրորդ նախագահի հետ կապված։ Երրորդ նախագահի հետ կապված ինչ պետք է փնտրեն։ Խմբագրությունը մարտա։ Դա իրաց գործն է, ինչու երրորդ նախագահը ամեն ինչ հրապարակային ասել է եւ ասում է այդ կարծիքի իր թիմներ։ Մենք ասել ենք ինչ էլ լինի, մենք մեր պայքարից չենք հրաժարվելու, մենք մեր գաղափարներից չենք հրաժարվելու։ Մեր նպատակը հավատարիմ մնալ Արցախյան շարժման եւ անկախության հռչակագրի դրույթներին։ Սա է մեր քաղաքականության մեջ մնալու հիմնական շարժառիթը։ Իսկ որ ուրանում է երրորդ հանրապետության դրույթները, անկախության հռչակագիրը, թող ինքը մտածի։ Հուշ թե շուտ, այս տեսակը հաղթելու է։ Եվ իսկ հաղթելու համար անհրաժեշտ է որպեսզի չհուսահատվենք, անհրաժեշտ է որպեսզի յուրաքանչյուրը ամուր մնա Հայաստանի անկախության հռչակագրի դրույթների ջատագով եւ շարունակի այդ գաղափարները տարածել, որովհետեւ հակառակը դա արդեն Հայաստանի վիլայեթացումն է։ Ինքը այսօր պարլամենտում առավոտից երեկո խոսում են ինքնիշխանությունից խոսում է մեկը, ում իշխանության օրոք Արցախը հայաթափվել է, 5000 կամ հազարավոր զոհեր ենք տվել, էթնիկ զտում է եղել, Արցախը ճանաչվել է Ադրբեջանի մաս, Հայաստանի ինքնիշխան տարածքի 240 քառակուսի կիլոմետրը օկուպացված է, առանց դեմարկացիայի, դելիմիտացիայի Գորիսկապան ճանապարհի 21 կիլոմետրն է տրված, եւ դեռ հայտնի չի Սյունիքի այդ տրիպ ճանապարհի ճակատագիրը։ Սա շատ դուրս վտանգ է։ Էլ չեմ ասում, որ ադրբեջանցիները խոսում են 300,000 ադրբեջանցիների Հայաստանում բնակվելու մասին։ Գիտեք, անկախության հռչակագիրը մեր ազնագիրն է։ Եթե դու անուն, ազգանուն, հայրանուն չունես, դու ազնագիր չունես, դու բովանդակություն չունես, ով ես դու։ Եթե Հայաստանի Հանրապետությունը իր անկախության հռչակագրի դրույթներից պետք է հրաժարվի, տակ ինչ է մնում։ Թուրքական պահանջներ, ադրբեջանական պահանջներ, իրանք ինչ են ուզում։ Տոտալիտար համակարգ, որ այլընտրանքային խոսք չլինի,
Կրկնում եմ, ես ատելությանն էլ, հայհոյանքին էլ մերժում եմ դեմ եմ, բայց դա ով է սկսել, իրանք են սկսել, իրանք փեշակն է դա եղել։ Արդյոք այս ամենը կարող է ունենալ լայն տարածում ու կարող են նաև լինել հետագա քայլեր այլ լրատվականների հետ կապված։ Ես չեմ բացառում, որ լինել եւ այլ լրատվականների հետ կապված, եւ այլ կուսակցությունների հետ կապված, եւ այլ քաղաքական եւ հասարակական ակտիվիստների հետ կապված, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը 26 թվականի ընտրությունների նախորդին ուզում է արմունկներով իր ճանապարհը հարթել դեպի վերարտադրություն։ Իսկ դա պետք է յուրաքանչյուր քաղաքացի ինքը իր որոշումը կայացնի։ Ինքը ուզում է ապրել Նիկոլով Էրմենիստանում, չնայած Նիկոլն ասում է դա ինքնիշխանություն է, Հիտլերն էլ ասում էր իր շարժումը քրիստոնեական է։ Ինչքան Հիտլերի շարժումն է քրիստոնեական եղել, այնքան էլ նիկոլական իշխանությունն է անկախ ու ինքնիշխան։